Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2025 թվականի հոկտեմբերի 16-ի հերթական նիստի աշխատանքները նախ մինչև օրակարգին անցնելը Տիկին Ավանեսյան իրազեկեք մեզ օրվա խորհրդի հետ կապված։ Շնորհակալ եմ մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, հոկտեմբերը հանդիսանում է կանանց կրծքագեղձի քաղցկեղի իրազեկման ամիսը եւ հոկտեմբերի ընթացքում տարբեր շենքերը լուսավորելով մեր տարբերանշանով եւ նման կրծքային ամրացնելով մենք հիշեցնում ենք կանանց հետազոտման եւ իրենց տարեկան անհրաժեշտ ուրեմն կանխարգելիչ հետազոտությունները անցնելու մասով ես ուզում եմ ընդգծել, որ այս տարի նաև Երևանում մի շարք շենքերի վրա եւս փակցվել են այս հիշեցնող պաստառները եւ սրա շրջանակներում նաև ուզում եմ ընդգծել, որ այս տարի պետությունը սկսել է սկրինինգային ընդլայնված ծրագիր, որով պետական պատվերով փակում է սոցփաթեթի շահառուների, հաշմանդամ ունեցող անձանց, սոցիալական տարբեր խմբերի անձանց համար նաև մամոգրաֆիկ հետազոտությունները, այսինքն մեր ուսուցիչները, բժիշկները, տարբեր պետական ծառայողները, զինծառայողների ընտանիքի անդամները կարող են անվճար հետազոտվել եւ մեր կարգախոսն է, որ մեկ հետազոտությունը կարող է կյանք փրկել։ Պետք է հիշեցնեմ, որ կրծքագեղձի քաղցկեղը ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում բավականին մեծ մահացության եւ հիվանդացության բեռ է եւ նման արշավների միջոցով գրագետ ճիշտ կանխարգելիչ միջամտությունների շնորհիվ մենք կարող ենք նվազեցնել թե մահացությունը եւ թե իհարկե շատ ավելի լավ կյանքի որակ ունենալ եւ ես շնորհակալ եմ բոլորին, որ նաեւ կառավարությունը միացել է այս իրազեկման արշավին։ Շնորհակալ եմ։ Տիկին Ավանեսյան, իսկ առողջապահության համընդհանուր ապահովագրության ներդրման պարագայում սկրինինգները իրենք փաթեթի մեջ ներառվելու են, թե ոչ։ Այո, պարոն վարչապետ, եւ հենց մեր ապահովագրության հիմնական ուղղվածությունն էլ լինելու է կանխարգելումը, վաղ հայտնաբերումը եւ հիվանդության հայտնաբերման ժամանակ վաղ փուլերում շատ ավելի ծախս արդյունավետ բուժում տրամադրելը։ Մենք նախորոք արդեն իսկ 3 տարի պիլոտային ծրագիր ենք արել սկրինինգային մեր մարզերում եւ այս տարվանից էլ արդեն ընդլայնված բոլոր 10-ից ավելի բժշկական կենտրոններ հիմա իրականացնում են պետական ծրագրով սկրինինգային հետազոտություններ եւ ապահովագրության փաթեթում էլ այո ներգրաված լինելու են նաեւ նման ծրագրերը։ Ես կարծում եմ, որ իրազեկման տեսակետից ճիշտ կլինի նաեւ եթե մենք կարողանանք վիճակագրություն հրապարակել, թե վաղ հայտնաբերման դեպքերի քանի տոկոսում է, որ արձանագրվում է հիվանդության հաղթահարում եւ բուժում, որովհետեւ դա էլ կարծում եմ շատ կարեւոր է, որովհետեւ նույն քաղցկեղի հետ կապված մեր իմացությունը ժամանակի ընթացքում մեծանում է եւ հիմա ընդհանրապես ամբողջ աշխարհում քաղցկեղի վերաբերյալ այն նախկին ընկալումը չկա, որ դա դատավճիռ է անբեկանելի եւ իհարկե բարեբախտաբար շատ են դեպքերը, երբ որ հիվանդությունը բուժվում եւ հաղթահարվում է, բայց իհարկե սրանում շատ էական նշանակություն ունի վաղ հայտնաբերումը եւ այդ առումով այս ծրագիրը իսկապես կարեւոր է եւ նաեւ այո ճիշտ նշեցիք, ցավոք կրծքագեղձի քաղցկեղը Հայաստանում տարածված ձևերից մեկն է եւ շատ կարեւոր է, որ մենք այստեղ իհարկե նաեւ հանրային պատշաճ միջավայր ձևավորենք, որպեսզի քաջալերենք մեր կանանց, որպեսզի նրանք հաճախակի կամ սահմանված ժամանակահատվածում այդ հետազոտություններն անցնեն։ Իհարկե առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգի ներդրումով այս խնդիրը ավելի ինստիտուցիոնալ հենքի վրա կդրվի։ Շատ լավ, եթե լրացնելու բան չունեք։ Ուղղակի ավելացնեմ, պարոն վարչապետ, որ վերջին տարիների միջամտությունները այդ սկրինինգային ծրագրերի անգամ հատվածական ներդրումը, վիրահատությունների պետական պատվերով փոխհատուցումները, որոշակի դեղորայքի տրամադրումը արդեն իսկ մեր վիճակագրության վրա շատ լավ ազդեցություն է ունեցել եւ մենք եւ 23 թվականի եւ 24 թվականի վիճակագրական տվյալներով ունենք մահացության նվազում քաղցկեղի հիվանդության
հիվանդությունների պարագայում։ Մենք ունենք հայտնաբերման ավելացում, բայց մահացության կրճատում, ինչը լավ ընթացք է, եւ սա է մեր նպատակը, որ մենք հնարավորինս վաղ հայտնաբերենք, հնարավորինս շատ հայտնաբերենք բոլոր արկա դեպքերը եւ ճիշտ արդեն բուժման արդյունքում ունենանք լավ ելքեր։ Հիմա էլի խնդրում եմ ներեցեք ինձ կրկնաբանության համար, բայց էլի մտքովս ոչ թե մտքովս անցավ, այլ էլի հասկացա, որ սա էլ է այդ դեպքը, որովհետև ես վերջին օրերին հատկապես շատ ասում եմ եւ արձանագրում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չկա թեկուզ մեկ խնդիր, սա արդեն գրեթե վերջնական հիմա կհետևեմ արձագանքներին տեսնեմ գուցե ինչ որ մի բան բացեմ թողել, բայց չկա գետ մի խնդիր, որը լուծումը չի անցնում կրթության միջոցով։ Սա էլ է այդ դեպքերից, որովհետև ինչպես այս խնդրի հետ առնչվել, ինչպես մենք այս գիտելիքը պետքա խոստովանենք, հարգելի գործընկերներ, պետքա խոստովանենք, որ չունենք այդ գիտելիքը։ Էս էլ է այն թեման, որի լուծումը անցնում է կրթության միջոցով։ Եվ էլի ասում եմ, ես փորձում եմ վերհիշել իմ վարչապետի պաշտոնում իմ գործունեությունը դրանից առաջ պատգամավոր, դրանից առաջ եւ չեմ կարող մտաբերել որևէ մի հարց, որի լուծումը չի անցնում կրթության միջոցով եւ մեր բացարձակապես բոլոր ոլորտների բոլոր հարցերի լուծումը անցնում է կրթության միջոցով։ Եթե մենք գծել ենք գիծ ուղի որևէ հարցի լուծման, որը կրթության միջոցով չի անցնում, ուրեմն դա լուծում չի, դա ընդամենը ձևակերպում է, որը ոչ մի արդյունք չի տալու եւ էս էլ է շատ կարեւոր հանգամանք է, որ մենք կառավարության նիստում հատուկ սրան անդրադառնում ենք, սա նաև կրթությունն է մեզ համար, որ մենք պետքա ի վերջո կառավարությունը առաջնորդն է երկրի եւ հանրության։ Եվ կառավարությունը այո, պետք է առաջնորդի այդ թվում այս դեպքում մարդկանց իրազեկելով, մարդկանց ցույց տալով, մարդկանց հորդորելով, խնդրելով, ճանապարհը ցույց տալով, որպեսզի մենք էլի չգնանք ամենավերջին կետերին հասնենք, երբ որ մեր օգնություններն ու աջակցությունները ընդամենը մխիթարանք էր, դե հա մարդիկ մեկա ոչ մի բան չէր փոխվի, բայց սրտի մխիթարություն անտարբեր չգտնվեցինք, մի բանով օգնեցինք, իմանալով, որ ոչ մի բանով չենք կարողանալու օգնել։ Հիմա այս մեթոդով մենք կարող ենք օգնել եւ յուրաքանչյուրը ինքը իրեն կարող է օգնել եւ իմ կոչն ու խնդրանքն է մեր հարգելի կանանց, որպեսզի նրանք անպայման այս կանխարգելիչ հետազոտությունները անցնեն։